Եկեք տեսնենք վերջին օրերի կարևոր տեղեկությունները։ Հրապարակվել է Ստեփանակերտի կենտրոնի լուսանկար առանց արցախցիների, լուսանկարում երևում է, որ փողոցները դատարկ են և աղբի մեջ կորած, որոշ տելեգրամյան ալիքներ գրում են, որ Արցախում երեք վերջին տղա երեխան է ծնվել, նրան անվանել են Վրեժ, Ֆրանսիայից ուղարկված 5 տոննա մարդասիրական բեռը հասել է Հայաստան։ Նվիրատվությունը ներառում է բժշկական սարքավորումներ և տեղեր լղեց բռնի տեղահանված, ծանր վիրավորում ստացածների բուժման համար։ Դանիան 1 միլիոն կրոնի օգնություն կհատկացնի Հայաստանին, դա մոտավորապես կազմում է 142,000 դոլար։ Հայաստանը ՄԱԿ-ի միջազգային դատարան հայց է ներկայացրել ընդդեմ Ադրբեջանի։ Սեպտեմբերի 28-ին Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության նկատմամբ ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի ենթադրյալ խախտման հարցով Ադրբեջանի դեմ հայց է ներկայացրել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան։ Հետաքրքիր մի տեղեկություն, երկրի համար այսպիսի դժվար իրավիճակում, երբ տասնյակ հազարավոր արցախցիներ կանգնած են սոցիալական լուրջ խնդիրների առջև, Հայաստան Դաշինքի պատգամավոր և ընդդիմության առաջնորդ, Արցախ կորալով փողոցներ փակող ու հանրահավաքներ անող Իշխան Սաղաթելյանին պատկանող ծովասար հյուրանոցային համալիրը հրաժարվել է ընդունել արցախցիներին։ Խոսնակ տելեգրամյան ալիքը հրապարակել է մի լուսանկար, որում երևում է, թե ինչպես է արցախցին իր տունը լքելուց առաջ իր հետ վերցրել միայն խաչքարի մասում։ Արցախյան հրամանատարներից պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Ջալավյանը հանրությանը ավելի հայտնի քյոխը կորիսում է։ Ավելի վաղ համացանցում տեղեկություններ էին տարածվում այն մասին, որ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի գնդապետ Եվնիկներ Զորամասի հրամանատար Արցախի հերոս Կարեն Ջալավյանը զոհվել է։ Բարեբախտաբար տեղեկությունը հերքվել է։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին Լաչինի միջանցքով անցնելիս սերփակալել են։ Սիվիլնետի հետ զրույցում կինը Վերոնիկա Զոնաբենտը տեղեկացրեց, որ ամուսնու հետ կապը կորել է, սերփակալության մասին լուրերը տեսել ադրբեջանական լրատվամիջոցներում, այլ մանրամասներ չհաղորդեց։ Ռուբեն Վարդանյանի թիմից Փաստինֆոին հայտնել են, որ առաջիկայում նրա կինը Վերոնիկա Զոնաբենտը հանդես կգա հայտարարությամբ։ ԱՄՆ-ն 12 միլիոն դոլարի աջակցություն կցուցաբերի Հայաստանին հումանիտար կարիքների համար, դա կուղվի ինչպես սննդի ձեռքբերմանը, այնպես էլ սոցիալական և հոգեբանական օգնությանը։ ԵՄՆ 5 միլիոն եվրո է հատկացնում Լեռնային Ղարաբաղից փախստականների հումանիտար կարիքների ապահովման համար 25,000 մարդու հաշվով։ Առաջիկա ժամերին Ֆրանսիան վիրավոր արցախցիներին շտաբ բժշկական օգնություն ցուցաբերելու համար սարքավորումներ կուղարկի Երևան, այդ մասին գրել է Ֆրանսիայի ԱԿ նախարարը իր Թվիտերյան էջում։ Շվեդիան 1.4 միլիոն դոլար է հատկացնում Կարմիր խաչի միջազգային կոմիտեին ԿԽՄԿ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը մարդասիրական օգնության համար։ Իսկ ինչ օգնություն է ցուցաբերում Ռուսաստանը Հայաստանին այս դժվարին պահին, հարցին շատ ճիշտ պատասխանել է արցախցի տեղահանված այս կինը։ Երբեք մուկտյուս չկելան Արցախը, երբեք թորքն իջ մտա, մուկ երբեք հպատակ էլ չնք, բայց ռուսը փակեց Արցախի պատմության էջը, տտենց, ռուսը փակեց, նա մեզ երբեք հարազատել էլ չի, հնգերել էլ չի, ինյան էլ չի։ Այս ամենից հետո Էրդողանը հայտարարեց. Մենք հնարավոր ամեն ինչ կանենք Զանգեզուրի միջանցքի բացումը մոտ ժամանակներում ապահովելու համար, մեքենաներն ու գնացքները Բաքվից անմիջապես կհասնեն Կարս։ Այս հայտարարությունից անմիջապես հետո Ֆրանսիայի արտգործնախարար Կատրին Կոլոնան հայտարարեց. Ֆրանսիան Սյունիքում հյուպատոսություն կբացի, որից հետո Բաքվից և Անկարայից հայտարարեցին. Եթե Հայաստանը չի ցանկանում մասնակցել տարածաշրջանային առաջխաղացմանը, ապա միջանցքը կանցնի Իրանով։ Հրապարակվել է գաղտնի ձայնագրություն Ռոբերտ Քոչարյանի և ՌԴ նախագահ Պուտինի հեռախոսազրույցից։ Զրույցի ընթացքում Քոչարյանը բացահայտում է իր գործակալական ծառայությունները Պուտինին և Պուտինից թույլատվություն է հարցնում իրավիճակից սահուն դուրս գալու համար։ Ներկայացնում ենք ձայնագրությունը։ Вхождение в политику и активное противостояние действующим властям сразу после известных событий 2018 года произошло по взаимному согласию и взаимным договоренностям. Я просил бы вас обеспечить мой плавный выход из этой ситуации. Жить и работать здесь, в Армении, под
постоянным прицелом и в статусе заложника считаю неприемлемым. И ваше слово имеет здесь решающее значение. Не в состоянии просто вам отказать никак. Поэтому я просил бы обеспечить мой плавный выход из этой ситуации. Հետաքրքիր փաստ այս զայնագրության հրապարակումից հետո Հայկ Մարությանի թիմակիցները սկսել են պաշտպանել Քոչարյանին։ Իսկ հիշում եք ինչ էր ասում Մարությանը ամիսներ առաջ։ Ուրեմն Ժորժ ջան, ես արդեն հազար անգամ ասել եմ, վերջին անգամ եմ ասում, ես Ռոբերտ Քոչարյանի հետ չեմ հանդիպել։ Եվս մեկ անգամ հորդորում ենք չտրվել պրոռուսական ուժերի սադրանքներին, չնկարել ռազմական ուժի ոչ մի տեղաշարժ, Ադրբեջանի երազանքն է, որպեսի Հայաստանը հիմա ներքաշվի պատերազմի մեջ։ Համբերություն, ուժ և տոկունություն բոլորիս։ Իրանում Ադրբեջանի դեսպան Ալի Ալիզադեն հայտնում է 7 զոհի մասին, որոնք իբրև Բերձորում մահացել են ականի պայթյունի հետևանքով։ Ռուսաստանցի գեներալ Կարտապոլովը հայտարարել է, քանի դեռ ռուս խաղաղապահներին ոչինչ չի սպառնում, նրանք իրավունք չունեն զենք կիրառել։ Էլ ինչի համար են անհրաժեշտ ռուս խաղաղապահները, անհասկանալի է։ Ադրբեջանական բանակի 3 զինծառայողներ մահացել են Լեռնային գոտում ընթացող մեքենայի վթարի հետևանքով։ Ինչպես տեղեկացնում են ադրբեջանական ԶԼՄ-ները, համապատասխան հայտարարությունը տարածել է Ադրբեջանի ՊՆ-ն։ Սեպտեմբերի 13-ին դժվարանցանելի տեղանքով Լեռնային գոտում ռազմական մեքենայի վթարի հետևանքով զոհվել են ադրբեջանական բանակի զինծառայողներ Ալիև Թալե Սալե օղլուն, Հասանով Էլգյուն Էլշատ օղլուն և Նամազով Նիհատ Քամրեդդին օղլուն։ Նշվում է Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրության մեջ։ Դեպքի արդիվ ընթանում է նախաքննություն։